Եթե ուշմոտ մովինի սարդոր եսրիկ շողարզին նոյա իյովոր։ Հով, ինչո դար մայդուն, հոյ կիշտ չխտար պախտակ կիշտ չու դար նոյան։ Այկ շողարզոնի նոյա իյովոր, ինչո դար մայդոնի դվոզա ազոր 480 գեկտար կիշտի պրմոդոնո գզոնան։ Կիշտի պրմոդոնո գզոնանագի դար սարոսրի խոջեգիո իտեղկոնի նախս ու պարվորիշի ագրոտեխնիկի գզոնանդաշուտ։ Հոզիր այնի զամոն չինիշի պախտա դար համ էի խոջոգյոյի շողարզի խուտուդի ժոմատոյի շարակը դեղոթի նոյա իդոմը դորաս, թո ին հարուս դար սահրողի պախտա զոր հազոր այսատ, յոզդա հազոր չինակ չո ոմոդեի չինիշի պախտեմ է բոշկանքի հարուս բխիրմանի վատան, խիրմանի նոյա դո հազոր այս 4,225 տոնը պախտա հեղթե իստոնան։ Թոյինը պախտեի ժամովորի խոջիգյոյի դեղկոնի հուդուդի նոյյա 3,714 տոնորով տաշկիլ մեկյա։ Հանրուս չինակջով բայիսովի միոնը չիլպանշ կիլոգրամի պախտա ժամովորի կարդի իստոնան։ Նախի պախտը չի մունաս բարոյ հարկիրով պախտը բարոյ չերջ։ Այնի զամոն բարոյ չինիշի պախտը դար համ է խոշիգոյի դեղքունի աս չիլ թո պանջով դիրա մաբլաղ զորի կարդի սորան։ Չինակչյուն աս հիսոբի կյաս համեշտար։ Չինակ� Եկե խոնանդագոն, եկե ինով մակտաբով, եվով նապար ոմոտ դար քորի ծահրով սպարվար կարները շուտաս։ Համ ինով այսովի խորի սանդորոյի խոջիգոյի դեղխոնի շիրկատոյի խոջիգով բարվ ամանդը շուտաս։ Դիդեմքի ասիսը խոնանդագոն ամբ դան, հետի ագոն գողգոհի նազորատ միշմա։ Ալբատը դարհամ էի խոշիգիոյի մո տարպի մակոմոտի իժոյի հոգիմատի դարութի նոյիա մախսոս ոդմո սապարբար կարդը շուտաստ, դար կանոմ ժոյի կե համխել այսրոպի բայով Ուրի եգոն մարոտիպա դա ռավտի էր էիտույուկ եմ ունը նազորատ մեկարդեքտոն շուտաս խորատույուկի մասաման խոնանդագորով ազ մայդում է սարով դիդարշում։ Խոնանդագոր ակ սարյանը կխայ ամու պատարում մոդրոշում խոջիգայի դեղկորի դորան բադի դարս մ